Պարոն Վրթանեսյան, կուզեի անդրադառնալ եւ այս նախաձեռնությանը եւ նաեւ սպասվող իրադարձություններին ինչ կանխատեսումներ ունեք հաշվի առնելով վերջին սադրանքը նաեւ Արցախում։ Մի ճշտում միայն, չի ասի թե ես համահեղինակ եմ, համահեղինակները հենց Եվրոպայում բնակվող 3 մարդիկ են, Եվրոպայի, 2-ը Եվրոպայի քաղաքացի, 1-ը Եվրոպայի ռեզիդենտ Եվրամիության, մարդիկ են, որոնք հարկեր են վճարում Եվրոպայում եւ որպես հարկատու նաեւ պահանջում են, որ իրենց կարծիքի հետ հաշվի նստեն եւ այդ նամակը, որ կազմել են, այդ նամակի տակ ստորագրել է նաեւ ընդամենը 2 շաբաթում միայն զուտ որպես քաղաքացիական, ասենց մի մարդուց այլ մարդ փոխանցվող նախաձեռնություն, որևէ կազմակերպություն չի մասնակցել, բայց ընդամենը 2 շաբաթում 1221 հայեր Եվրամիությունից ստորագրել են ու իրականում շարունակվում է այս նամակը, այսօր փոխանցում ենք Եվրամիության պատվիրակությանը Երևանում, բայց կփոխանցվի նաեւ Բրյուսելում, վաղը հենց կփոխանցվի նաև Բրյուսելում, եւ սա, այսպես ասած, ընդառաջ հուլիսի 21-ին կայանալիք Ալիև, Շառլ Միշել, Նիկոլ Պաշինյան հանդիպման համատեքստում է։ Իհարկե այլ նախաձեռնություններ եկան, իրականում Եվրոպայի հայ կազմակերպություններն են իրենց մասով ինչ որ նախաձեռնություններ անում, կարծես թե էլի ինչ որ այլ նախաձեռնություններ կան։ Բոլորիս համար ակնհայտ է, որ այսպես որպես խաղաղության պայմանագիր փաթեթավորվող այս փաստաթուղթը ըստ էության Արցախի հանձման փաստաթուղթ է։ Մենք բոլորս հասկանում ենք, որ Արցախը հայերը որևէ ապագա Ադրբեջանի կազմում չեն կարող ունենալ, ու դա շատ լավ հասկանում է նաև նույն Շառլ Միշելը, դա շատ լավ հասկանում է Միացյալ Նահանգների դեսպանը, ով որ երեք եթերում հ1-ի հեքիաթներ էր պատմում այն մասին, թե ինչ անվտանգ ու ապահով կապրեն, ազատ կապրեն հայերը Ադրբեջանում, շատ լավ իմանալով, թե Ադրբեջանը ինչ է եւ ինչպես է վերաբերվում թեկուզ հենց իր քաղաքացիներին, ադրբեջանցիներին, ինչպես են այնտեղ մարդկանց բռնաճնշումների ենթարկում, ինչպես են բանտերում մարդկանց սպանում եւ այլն, այդ ամեն ինչը շատ լավ իմանալով ուղղակի ձևացնում են, թե սա ինչ որ լուծում է, բայց սա հայկական մեր տեսակետից սա լուծում չէ, սա իրականում էթնիկ զտում է։ Եվ հենց այդ մասին են բարձրաձայնում այս նամակի հեղինակները եւ այն մարդիկ, ովքեր իրենց միացել են։ Պարոն Վրթանեսյան, նշեցիք դեսպանի հայտարարությունների մասին, այդուհանդերձ դեսպանը չէր բացառել նաեւ ՀՀԿ Մինսկի խմբի գործունեության շարունակականությունը, սա որքանով է հավանական արկա իրողությունների համատեքստում։ ՀՀԿ Մինսկի խումբը կարող է շարունակվի իր աշխատանքը, եթե Հայաստանը ի վերջո, Հայաստանի ներկայացուցիչները, իդեմս Նիկոլ Պաշինյանի, ի վերջո բարձրաձայնեն Արցախի հայերի ինքնորոշման իրավունքի հարցը։ Այդ մասին այսօր խոսել է Վլադիմիր Պուտինը, Շոլցը, խոսել է Մակրոնը, բայց Նիկոլ Փաշինյանը այդ մասին չի խոսում։ Ըստ էության կա լուր համաձայնություն Նիկոլ Փաշինյանի, Ալիևի, Էրդողանի ու գուցե նաև Միացյալ Նահանգների միջև, որը բնականաբար չի բխում հայության շահերից, արցախահայության ու ընդհանրապես հայազգի շահերից։ Պարոն Վրթանեսյան, եւ այս կոնկրետ այս նախաձեռնությունից ինչ ակնկալիքներ ունեք հաշվի առնելով Տիկին դեսպանը Վիկտորինի շարունակական լռությունը, առհասարակ հայտարարությունների բացակայությունը։ Ոչ միայն լռությունը, այլ նաև ըստ էության բացեի բաց աջակցությունը Նիկոլ Փաշինյանին, դե մենք էլ պետք է ցույց տանք, որ շատ լավ հասկանում ենք իրականությունը ինչպիսին է, որ այդ ժողովրդավարություն կոչվածը հայտարարելով չի միայն, հա, ժողովրդավարությունը ենթադրում է գործեր, ու չես կարող խոսել ժողովրդավարությունից, եթե դու քո երկրի 120,000 քաղաքացու, որոնք բնակվում են իրենց պապենական հողում, եթե դու 120,000 հայաստանի քաղաքացու նվիրում ես ինչ որ բռնապետի, այս ինչա միջնադարում ենք ապրում, ինչ ենք անում, հա, ինչ ժողովրդավարություն, ասենք այս ճորտատիրական կարգեր ոնց որ լինեն, հա, տենց որոշեցինք, որ այսօր 120,000 հայի, որոնք կրկնեմ ապրում են իրենց պապենական հողում, 120,000 հայ նվիրում ենք Բաքվին, այտենց ոչի։
Եվ նաև մասնագիտական առումով կուզեի անդրադառնալ արկա հիմնախնդրին Արցախի տարածաշրջանային իրողությունների կոնտեքստում։ Պարոն Վրդանեսյան, պարբերական սադրանքների ենք ականատես լինում, վերջին ընդամենը մի քանի օր առաջ էր եւ նաև քարոշչական ակտիվություն է դիտարկվում այս պահին Ադրբեջանում։ Սա ինչի մասին է վկայում, արդյոք պետք է սպասել լուրջ ռազմական էսկալացիայի։ Սա մի կողմից շնշում է և հոգեբանական, և քաղաքական, դիվանագիտական ճնշման համար է։ Մյուս կողմից, այո, բացի բաց սպառնալիք է հերթական լայնածավար ռազմական գործողությունների վերսկսման, ինչին էլ կրկնեմ Երևանից գրեթե չեն արձագանքում ու պատշաճ արձագանք չի սա, հա։ Այո, վտանգը կա, բայց նաև նույն Ադրբեջանը որոշչապով թեկուս այդ վիրավոր, թեկուս խիստ կրճատված է, պաշտպանության բանակից միևնույն է վախենում է, միևնույն է զգուշացնում է, ինչի մասին նաև վկայում է երեք հայտնի դարձած են փաստը, որ փաստորեն Վաշինգտոնում ստիպում են պաշտպանության բանակը լուծարել, այսինքն նույնիսկ այդ գործոնը